Արդեն երկրորդ տարին է Primavera Foundation of Armenia հիմնադրամը Առնո Բաբաջանյան համերգասրահի աջակցությամբ կազմակերպում է կամերային երաժշտության դպրոց։ Ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս կամերային երաժշտության դպրոցը ղեկավարել է Մոսկվայի Չայկովսկու անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր, դաշնակահարուհի Իրինա Կրասոտինան։ Պրոֆեսորն անհատական պարապմունքներ է վարել նախորդ տարի ձևավորված և նոր կամերային անսամբլների հետ։ Դպրոցում ներգրավված են եղել նաև արտասահմանցի երաժիշտներ։ Հայաստանից մասնակցել են ինչպես Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ուսանողները, այնպես էլ Ռոմանոս Մելիքյանի անվան պետական երաժշտական քոլեջի և Չայկովսկու անվան երաժշտական մասնագիտացված միջնակարգ դպրոցի աշակերտները։ Բոլոր հայ մասնակիցների համար դասընթացներն անվճար էին։ Դասընթացների ավարտին մասնակիցները հանդես են եկել գալա-համերգով։ 8 տարբեր անսամբլներ, որոնց կազմում կան այնպիսի գործիքներ, ինչպիսին են ֆլեյտա, կլառնետ, ջութակ, դաշնամուր, թավ ջութակ և դասական կիթառ, կատարել են Մոցարտի, Խաչատրյանի, Գրիգի, Պիացոլայի ստեղծագործությունները։ Կամերային երաժշտությունը սա թեմատիկ խոսակցություն է տարբեր մարդկանց հետ երաժշտության միջոցով։ Երբ դու նվագում ես միայնակ, դա այլ զգացողություն է, որովհետև դու նախ պատասխանատու ես քո անձի համար և քո երաժշտությունն ես ստեղծում, բայց երբ որ դու նվագում ես կամերային անսամբլներում, կամ անսամբլներում, կամ տրիոներում, կվարտետներում և կվինտետներում, այստեղ դու, այսպես ասած, պետք է նաև հաշվի առնես քո զուգընկերոջ ցանկությունները երաժշտության մեջ։ Իրինա Կրասոտինայի կամերային երաժշտական դպրոցում ես նախ կարևորություն կտամ, սովորեցի հենց երաժշտական տեխնիկապես արտահայտելու ճիշտ միջոցներ, որոնք նախքան այս չգիտեի ու որոնք հետաքրքիր ձևով էր ներկայացնում Իրինա Վիկտորովնան։ Դրանից բացի, ինձ թվում է, նաև ավելի ազատություն ունեցա անսամբլի ժանրում, որովհետև այս տեսակը ևս կարևոր է երաժշտի համար հետագայում։ Նախորդ տարիների կամերային երաժշտության դպրոցի արդյունքներն ամփոփելիս պրոֆեսոր Կրասոտինան նշել է՝ ապշած է հայ պատանի երաժիշտների աշխատասիրությամբ, կարճ ժամանակում նրանց ցուցաբերած առաջընթացով և երաժշտական նրբազգացությամբ ու ընկալունակությամբ։ Պատանի հայ երաժիշտները հրաշալի արդյունքներ են գրանցել։ Ես հպարտանում եմ յուրաքանչյուր երաժշտով։ Կամերային անսամբլը անգնահատելի նշանակություն ունի ցանկացած երաժշտի մասնագիտական կյանքում։ Այն սովորեցնում է գործակցել, բեմի վրա շփվել մյուս երաժիշտների հետ, կառուցել փոխադարձ վստահություն և փոխըմբռնում, ստեղծել ստեղծագործական կապեր, հաստատել ընկերական հարաբերություններ պատանի երաժիշտների միջև։ Կամերային անսամբլը նաև հրաշալի հնարավորություն է տալիս մենակատարի կարիերա չընտրած երաժիշտներին մնալ բեմի վրա և բարեհաջող շարունակել իրենց երաժշտական գործունեությունը։ Ի դեպ, այս ընթացքում Primavera Foundation of Armenia-ի ջանքերով լույս ընծայման է պատրաստվում Իրինա Կրասոտինայի հեղինակած կամերային անսամբլի մասին մեթոդական ձեռնարկի հայերեն թարգմանությունը։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։